Առավոտյան զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է հայրենի կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանը, բարձրաց պարոն Հարությունյան։ Բարձրաց։ Ադրբեջանը Արցախի միակ ճանապարհի վրա անցակետ է տեղակայել, հայկական կողմը ոչ մի ձև բանակցությունների չի մասնակցում, Արցախին էլ մասնակից չեն դարձնում ադրբեջանցիները, մամուլը առավոտյան գրել էր, որ բանակցությունները վարում են հիմնականում ռուսները եւ ադրբեջանցիները։ Այս պարագայում ինչ սպասել, հնարավոր է հասնել լուծման, երբ մի կողմից Ադրբեջանն է, մյուս կողմից Ռուսաստանը, իրենց շահերը շատ ավելի մեծ են, քան կոնկրետ այդ ճանապարհի բացումը, լուծում հնարավոր է առաջ գնում, թե ոչ ձեր գնահատմամբ։ Հանգուցալ լուծում որևէ կերպ լինելու է, ասել, որ առաջիկայում կլինի կամ որոշ ժամանակ հետո, դժվար է, այսինքն այստեղ որևէ անսպասելի բան չկար։ Բնական Ալիևը ամեն ինչ անելու է, Ադրբեջանը ամեն ինչ անելու է, որպեսզի մաքսիմալ խնդիրներ ստեղծեն, չթողեն, որ որևէ հույսի նշույլ անգամ մնա, որպեսզի հանկարծ օրերից մի օր, եթե ճանապարհ նույնիսկ մեկ օրով, մեկ ժամով բացվի, մաքսիմալ շուտ այնտեղ դուրս գա, Արցախը հայաթափվի։ Եվ որ զուգահեռ նայում ենք նաև Հայաստանի իշխանությունների արձագանքը, այստեղից էլ չէ, անընդհատ այդ հույսի նշույլը սպանում են, ասում են, որ մենք չենք միջամտելու, ուրեմն Արցախը դա Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ է մտնում, եւ այլ եւ այլ, ամեն ինչ էլ այդ ճանապարհով է գնում, չկա հայ ժողովրդի ադեկվատ արձագանքը հայաստանյան քաղաքական ուժերի, ինչպես է պիտի լինել այդ ադեկվատ արձագանքը։ Գիտեք ես ում արձագանքը, որ ասեք, հանրության եւ քաղաքական ուժերի, հանրությունը, այսինքն եթե ամեն ինչ հանդուրժում է, ինչի մասին է խոսքը, այսինքն պետք է դուրս գա, չհանդուրժեն, պահանջ դնեն, ի վերջո ի՞նչ է ուզում մեր հանրությունը, մենք գիտենք, բայց երբ որ մարդկանց հետ շփվում ենք, տեսնում ենք, չէ՞, մի մաս անհանգստանում է, մյուս մասը ասում է, դե արդեն հոգնել ենք, չգիտեմ, հետաքրքիր չի։ Քաղաքական ուժերը ինչ պետք է, ցանկացած արձագանք չափելու համար պետք է լինեն գործողություններ, չկա գործողություն, մնացած ինչ բնորոշում տանք, դրանք խոսքեր են, հստակ չկա գործողություն, չէ՞, մենք տեսնում ենք, չկա այդ գործողությունը նաև քաղաքական ուժերի կողմից։ Ինչպիսի գործողություններ, մենք գիտեք դուրս գալ փողոցում քայլելու գործողությունն է, ուրեմն այդ փողոցում քայլելու հարցը շատ է քննարկվում, շատ օբյեկտիվ պատճառներով շատ հաճախ քննադատվում, բայց շատ հաճախ էլ եւ շահարկվում։ Բազմից եմ ասել, կամ պետքա փոխեն ռազմավարությունը, կամ ամեն ինչ կավարտվի քաղաքական ուժերը։ Հիմա մենք տեսնում ենք այդ փոփոխությունը չկա։ Իշխանությունների մասով ի՞նչ մեկ չէ ասում այն, բան հեսա նախկին նախագաների կաթողիկոսի ֆորմատը, հեսա մի հատ տեսնենք, հանդիպենք, քննարկեն, չեղավ։ Ազգային ժողով գնալ, չգնալու, չգիտեմ, հարցերը մեկ գնում են, մեկ չեն գնում, մեկ ինչ ա լինում, մեկ ինչ չի լինում։ Միասնական թեկնածուի հարցը չեղավ։ Հիմա միասնական թեկնածուի հարցը ոչ միայն չեղավ, ասենք Հայաստան պատիվ ունեմ Դաշինքների հայերենի կուսակցության մակարդակով, երեք մամուլում գրվում էին, որ անգամ Հայաստան Դաշինքում, այսինքն կարող մի քանի թեկնածու լինել։ Դե յուրը Հայաստան Դաշինք չկա, դե վերածնվող Հայաստան դուրս է եկել, կա Հայաստան խմբակցություն, ճիշտ է, դե հիմա քանի թեկնածու կլինի, չէ լինի, ես չգիտեմ, բայց ես փաստեն եմ արձանագրում, որ որևէ միասնականություն չկա, այս է իրավիճակը։ Ընդհանրապես ես գիտեք համոզված եմ, որ վաղուց ժամանակներ ժողովրդին կանգնելու պարզ ասելու, որ կա մենք ուրեմն այդ փողոցային պայքարի օրակարգից անցնում ենք խորհրդարանական աշխատանքի, արդյոք խորհրդարանական ուժերը իրենց աշխատանքին, այսինքն ժողովուրդ մի սպասեք, որ շուտով դուրս են գալու փողոց, այս իշխանությանը հեռացնելու են փողոցում, եւ նույն ժամանակ չբացառեն, որ այո, կարող է նաեւ այդ տարբերակը լինի, այսինքն գնային առաջարկություններ ներկայացնեին այս իշխանությանը, քննարկեին ոնց որ մեկում է ճանում են, հա,
խորհրդարանում կլինի, թե խորհրդանից դուրս ուժերը։ Կամ պետք է այդ ամեն ինչը թողել, այսինքն ասել, որ բոյկոտում ենք, որևէ կերպ չեն գնում ազգային ժողովը, դուրս են գալի փողոց։ Հիմա ոչ այն կա, ոչ այն կա։ Խորհրդարանում, տեսեք, խորհրդարանում ընդդիմությունը փորձեց ակցիա անել, որը ընդունված է խորհրդարանական պրակտիկայում աշխարհի, բայց անընդունելի մի բան տեղ ունեցավ, մտան անվտանգության աշխատակիցները, պատգամավորները ուղղակի դուրս շպրտեցին։ Հիմա այս խորհրդարանում, երբ որ այս իշխանությունը այսպեսի վարկագիծ ունի, անելիք կա ընդհանրապես։ Շատ լավ հարց եք տալիս։ Բայց դեպքում ինչ են գնում խորհրդարան։ Չգիտեմ ես։ Ես չգիտեմ։ Այսինքն, եթե դուք գնում եք, դուք խոսում եք ընդամենը ակցիա անելու, այդ ակցիան չթողելու մասին, չէ՞։ Բայց սրանից առաջ ինչեր է տեղի ունեցել այնտեղ։ Այդ ձեզ կրտուք, մեծամասնություն կոչված այդ խորհրդանական, ինչ-որ ագրեսիվ կերպով, վայրենի կերպով հարձակվել էր ընդդիմադիր պատգամավորների վրա։ Անընդհատ վիրավորան, անընդհատ բան, ես էլ եմ ասում, պետք է ի վերջո կողմնորոշվեն, կամ ասում են ժողովուրդ, ես է ճանապարհ, որտև ուզեն չուզեն, չեն կարող բոլորը մանդատները դնեն, ամբողջ, ուրեմն, ֆրակցիան և հաջորդ համարները դուրս գան, ես էլ տարբերակին չեմ հավատում, իսկ ով կարա բացառի, որ այդ ցուցակներում իշխան Զաքարյաների պակաս կա, որը մեր սխալով հայտնվեց, ու ոչ միայն իշխան Զաքարյանը, նաև տեսնում են տարբեր Գևորգյանները և այլ, այնպես որ ինչի մասին։ Հարցս ինչն է վերաբերում, էլի խոսակցություն է գնում նրա մասին, որ ընդդիմությունը գուցե հանրավակ հրավիրի, փողոցային պայքարի մարդկանց հրավիրի, վստահ դուք գիտեք, թե ես որքան եմ քննադատել պարոն Վանեցյանին, բայց մի դրվագով հիմա պետք է առանձնացնեմ իրեն, դիմադրության շարժումը տեղի ունեցավ և միակ քաղաքական պատասխանատվություն կրողը ինքը եղավ, այսինքն ասեց մենք տապալվել ենք, չգիտեմ այդ բարերը օգտագործեց թե ոչ, ամեն դեպքում մանդատը վայր դրեց, ասեց պարլամենտում անելիք չկա։ Հիմա երբ այդ նույն դեմքերը փորձում են քննարկման առիթ դարձնել այն, որ ժողովրդը մի անգամ էլ պիտի փողոց դուրս գա, ընդհանրապես պետք է հարց չդրվի, որ ձեր պատասխանատվությունը որն է, որ մարդկանց հրավիրում եք, դուք այս քաղաքական խաղասեղանին ինչ եք դնում, ասենք ձեր, եթե տապալվի, եթե ժողովրդը մասնակցի անհրաժեշտ քանակով և դուք ոչինչ չկարողանաք անել, մանդատներն եք վայր դնել, քաղաքականությունից եք դուրս գալ, կարևոր բան չի սա, որ քաղաքական առաջնորդները պատասխանատվություն նաև ունենան։ Ես վստահ եմ, որ այս պարագայում հանրության վերաբերմունքները կփոխվեն պրոցեսների նկատմամբ, ձեր գնահատական այս մասով։ Երբ որ հանրության սպասումները այնքան էս մեծացնում, որ ամեն մի փողոց դուրս գալ, այսինքն կարա չէ տարբեր ինչ-որ թեմատիկ հարցերով դու գնաս բողոքի ակցիաներ իրականացնես, ասես դա բողոքի ակցիա է, ընդունված, չէ ձևը, ակցիան վերջացավ, գայրսես տուն։ Բայց մեր մոտ այս սպասումը այնքան է ուրեմն ուրճացվել, մեծացվել, երբ որ նույնիսկ փորձես հիմա մի որևէ խնդրի մասով գնաս բողոքի ակցիանը, սկսում են, վայ բա գնացիք, արեցիք, բայ հարցազրույց են տալիս, ասում են մենակ խոսում եք, հարցազրույց եք տալիս, հարցազրույց չես տալիս, բա ձեներդ ինչի չի գալիս, լավ ինչ եք ուզում։ Բայց դա գիտեք է դժգոհությունը ինչից է գալիս, որովհետև ժամանակի ընթացքում այնքան սխալ սպասումներ ենք ձևավորել, ամեն մի քաղաքական ուժ ընդդիմադիր իր չափով այդ սխալը արել է մարդկանց մոտ, որ հիմա մարդիկ արդեն ինչ-որ խճճվել են, հաճախ իրենք էլ չեն հասկանում, ինչ են ուզում։ Դրա համար պետք է ուղիղ բանը, ազնիվ անկեղծ ասել, ինչ վերաբերում է նրան այդ դուրս գալ, ուրեմն հանրահավաք անել, ես անել են անել, արդյոք այդ ռեսուրսը կա հանրահավաք անելու, արդյոք մտածում ենք, որ եթե օրինակ վաղը հանրահավաք հայտարարվի, այնքան մարդը հավաքվելու, ինչ նախկինում հավաքվում էր, արդյոք այդ հավաքված մարդիկ ունեն այն վճռականության ու տրամադրվածության այն բարձր չափը, որ ունեին նախկինում։ Ես անձամբ ունեմ որոշում, դա իմ անձնական որոշումն է, միջև իմ համար չլինի այնպիսի փողոցային պայքար, որտեղ կտրվեն հարցերի պատասխան, օրինակ, ով է միասնական թեկնածուն, կա ինչպիսի կառուցվածք է ունենալու, հա, այսինքն ինչ կառուցվածքով ես դու առաջարկում ժողովրդիդ, որ գալու ենք իշխանության, պարտադիր չի այնտեղ անուններ լինեն, խոսքը քաղաքական ուժերի կամ հասարակական սեկտորի որոշակի ներգրավածության
մասին, այսինքն ինչև իմ համար ընկալելի չլինի, ես կարող եմ գնամ, մասնակցեմ հանրահավաքներին, բայց այն ֆունկցիան, որ իրականացրել եմ եւ հայրենիքի փրկության շարժման այդ ակցիաների ժամանակ եւ երբ որ մենք նախաձեռնեցինք, չգիտեմ, դիմադրություն շարժումը, միչեւ հիմա ինչ որ եղել է, ես անձամբ չեմ անելու։ Այ հիմա ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որևէ մեկի մտքով հանգարճ չանցնի, որ մեր դժվարությունների, զրկանքների գնով գնան մանդատները վերցնեն, ու մի հատ էլ ասենք փորձեն բան անել, էլի տես կտրվել, մեզ հաշվետու չլինել, հա, ու ինչ կա տես պահել, ես ասում եմ ավելի անկեղծ ու գնահատելի կլինի, երբ որ կանգնեն ազնվորեն ասեն, որ ժողովուրդ ջան, չի ստացում այդ փողոցային պայքարը, գնում ենք ես ճանապարհով, երբ որ կհասկանանք, որ հույս կա նորից փողոցային պայքար սկսելու, այդ ժամանակ այդ պրոցեսը կգեներացնենք, ես դա կհարգեմ, կասեմ շատ լավ, մարդիկ անկեղծորեն մեր հետ խոսեցին, բայց ոչ թե ասել անթա սպասումներ պահել, ես անել սպասումների մեջ պահել, ինչ որ բաներ խոստանալ, չկա ինչ միասնականություն, ինչ բան, հեսա կտենանք էլի քաղաքապետի ինստիտուտները, կտենանք հլա այդ ո՞նց է լինելու, լինելու այդ միասնականությունը ինչ չափով է լինելու, թե չի լինելու, այնպես որ ժողովրդի, այսինքն մարդկանց համար, ովքեր այս իշխանության ռեպրեսիաների ալիքի տակով անցել են, այդ քննադատությունը ուրեմն սվիններով ընդունելը, դա շատ կոպիտ սխալ է, որը կարող է չներվի։ Հիմա երբ որ դուք շփվում եք քաղաքացիների հետ, ովքեր ընտրել են ընդդիմությանը, կապ չունի որ թևին, ավելի շատ ինչ է, մարդիկ կողմ են, որ մանդատները պահեն, թե դուրս գան խորհրդարանից։ Մարդիկ ուղղակի չեն հետևում այդ ազգային ժողովը, ու ես շատ շատեր այդ որ շփում են, ասում են մեր ուրեմն ներվերը ոնց որ ասում են չի հերիքում նայելու, դա խայտառակություն է ազգային ժողովի այդ ամենը, ինչ են ասում, ասում են լավ, վերջը ի՞նչ է լինելու, վերջը ի՞նչ է լինելու, այդ հարցի պատասխանը ցավոք սրտի ես չունեմ, իմ նման տարբեր մարդիկ ընդդիմությունից չունեն, ասում են ինչ եք անում, այսինքն բազմաթիվ օբյեկտիվ հարցեր են տալիս, բայց չկա դրա պատասխանը, հիմա ինչ խափենք ասենք, հա դե բան աշխատում ենք, հա դե ամեն ինչ լավ է, չէ, ամեն ինչ լավ չի, ամեն ինչ վատ է։ Մենք մի պահ վերադառնանք իշխանությանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը խոսելով Բերձորի միջանցքի վերջնական այդ փակման անցակետի տեղակայման մասին, ասում է Բերձորի միջանցքը, Լաչինի միջանցքը պատկանում է ռուսներին, և իրենք է պիտի խնդիրը լուծեն, սա նման չէ, չգիտեմ, նախ իրոք այդպես է, թե ոչ, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չեմ, չգիտեմ, գոնե հրապարակեն, այնպիսի բան չի նախատեսում, և արդյոք սա ռուսների գրպանը գցելու բան չի։ Ուրեմն նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրել է 3 պետություն, Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, կառանց Ռուսաստանը, ռուսները ունեն իրենց ահռելի պատասխանատվության բաժինը, սա չի քննարկվում, այսինքն այնպես չի, որ իրենք այնտեղ ուղղակի սենց դիտում են, էլի ասենք երբ որ այս եվրոպական դիտորդներն են ԵԿՄ-ի դիտորդները, ինչ-որ կոնկրետ բան, առաքելություն, պատասխանատվություն չեն ստանձնել, որ հաճախ նայում են մեր ընդդիմադիր տարբեր, չգիտեմ, գործընկերներ սկսում են քննադատել այդ բան, ԵԿՄ-ի դիտորդները, ինչ եկել են, ինչ են երաշխավորել, ինչ են ստորագրել, որ մի հատ էլ հլը պահանջում եք, հա, այլ հարց, երբ որ դու կանգնում ասում ես, դու ճանաչում ես նույն Բերձորը, այդ միջանցքը, մի կողմից իշխանությունը հայտարարում, Ադրբեջանի մասը, դու ասում ես Ռուսաստան մեղավորնա դեթոգա բանան, բայց ռուսները ինչ մտածում եք, բան պետք է ասեն, հա հեսա գալիս են, չգիտեմ ձեր համար ինչ անեն, ես ուզում եմ շատ բարձ խոսեմ, եթե դու ասում ես, որ Արցախը Ադրբեջանն է, Բերձորը Ադրբեջանն է, բայց պիտի տանեն այնքե դրոշը, տնկեն, ասեն էս է, ինչի մասին է խոսքը, որ մեղադրելու Արմեն Գևորքյանը, մի օրեն են ասում, մի օրեն են ասում, բայց կասեն, ասում են, որովհետև տեսնեն դիմացը ժողովրդի թքած ունի, չի արձագանքում, չգիտեմ ընդդիմադիր ուժերը եսի միջով են զբաղված, ասում են, որ իրենց իշխանությունը երկարը ձգեն, հետո ինչ կլինի իրանց հետ, իրանք էլ սկի չեն հասկանում։
Շատ լավ, բայց տեսեք, իրականում սա կարևոր հարց բարձրացեցիք, որովհետև Նիկոլ Փաշինյանը ընդամենը այդ դրոշը բարձրացնելուց 1-2 օր առաջ ազգային ժողովում ասում էր, մենք ունենք Հայաստան 29800 քառակուսի կիլոմետր, հարևան որևէ երկրից տարածք չենք ուզում, կապ չունենք այդ տարածքների հետ, հա։ Սրանից հետո ռուսներին խաղալու տեղ իրականում մնում է։ Ես չգիտեմ, եթե տեսեք, այդ փաստաթուղթը 3 կողմ է ստորագրել, դուք ճիշտ եք ասում, ռուսները գարանտ են, բայց եթե մի կողմը, կոնֆլիկտի մի կողմը, ասում են, ես կապ չունեմ Արցախի հետ, դա Ադրբեջան է։ Հիմա ռուսները այստեղ Ադրբեջանն ասելու տեղ ունեն, կարծում ոչ։ Իհարկե, ասում եմ, երբ որ այդ հայտարարություն լինում է, հետո տեսնում ենք անցակետը, դնում են դրոշը տանում, դնում են, ասում են, Հայաստանը մեր ճանաչում է, ուրեմն, դա որ իմ տարածքներն է։ Դուք ինչ եք եկել այդտեղ բան անում։ Ես ասեմ, ամեն ինչ անելու են, որպեսզի այս մաքսիմում 2025 թվին, երբ որ կլրանա խաղապահների գործունեության ժամկետը, ռուսներն ասեն հաջողություն Ադրբեջանը։ Հայաստանի իշխանությունները մեծ հաճույքով ուրեմն այդ դրա կողմնակիցն են։ Այսօր արդեն սահմանեն են առանց ստորագրելու գծում։ Դրա մասին դեռ խոսենք, բայց մենք կողմից մենք հասկանում ենք, չէ՞, որ ռուսների համար Հայաստանը դեմ է, կողմ է, Ադրբեջանի մաս է, ճանաչում Արցախը, թե ոչ, ռուսների համար կարևոր է մնալ այնտեղ, այո։ Դե իրենք կորցնեն։ Եվ իրենք ավելի մեծ խնդիրներ են ունենալու, եթե Արցախը հայկական չի լինի։ Բայց իրենք մի կողմից էլ խնդիր ունեն հիմա, չէ՞, ուկրաինական իրադարձությունների ֆրոնտում, այսինքն իրենց պետք չի նոր ճակատ բացել։ Հիմա Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունները իրար պասերով ամեն ճամեն, որ քանի ռուսները ուրեմն զբաղված են ուկրաինայական այդ հարցով, իրենք ուրեմն իրենց հարցեր լուծեն։ Պարզ է, որ Ռուսաստանը ամեն ինչ անելու է, որ այդտեղ իր ազդեցությունը չկորցնի, ու ես վստահ չեմ կորցնելու, դիրքերը կթուլացնի, հակառուսական տրամադրությունը, ինչպես հիմա այն պիկին հասել, ավելի են բարձանալու, հա։ Բայց ինչ որ ժամանակ հետո կփորձի դիրքերը վերականգնի։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում։ Մեզնից ինչ կմնա։ Դրանից հետո մեզանից ինչ որ բան կմնա, թե չի մնա, ինչ կմնա, չի մնա։ Հիմա դուք խոսեցիք սահմանների առանց ստորագրման փոփոխությունների մասին, մենք շատ դեպքեր գիտենք, պատերազմից առմիջապես հետո էլ այդպես եղավ, հա, անհայտ պայմաններում, բայց աբսուրդային է ինձ համար զինվորական բարձրաստիճան պաշտոնյայի, այս դեպքում գլխավոր շտաբի պետի հայտարարությունը այլ մասին։ Ի պատասխան լրագրողի հարցի, թե ադրբեջանցիները եկել են, գնացին, ասում են, ձեր գործը չի, ադրբեջանցիները կգան, թե կգնան։ Սա անպատվություն չէ այդ բարձրաստիճան զինվորական համար, որովհետև մի կողմից անպատվություն, մյուս կողմից էլ կարծեք սահմանդրական կարգի տապալուն, որովհետև այդ իրենք չեն որոշում ով գա այստեղ, ով չգնա, որովհետև Հայաստանը, Հայաստանի իշխանությունը պատկանում է ժողովրդին, իսկ տարածքների փոփոխություն, սահմանների փոփոխություն կարող են լինել միայն սահմանադրության, սահմանդրական հանրաքվեի պարագայում, ժողովրդի կամարտայության պարագայում։ Սա ինչի մասին է խոսում, այսինքն իրենք այնքան են հղպացել, որ արդեն բաց, ասում են, դուք ով եք, ու մյուս կողմից էլ այդ մարդկանց որդիներին, չէ, քաղաքացիների որդիներն են զոհվում, ովքեր պետք է կապ չունենան, թե Ադրբեջան երբ կգա կգնա։ Գլխավոր շտաբի պետի պաշտոնը ավելի բարձր չէ, քան թե վարչապետի պաշտոնը, ճիշտ է։ Եթե վարչապետը կանգնում ասում, ինչ որ պետք է բանակցում ենք, ձեզ հաշվետու չենք, գլխավոր շտաբի պետը կասի ու կասի։ Դե բայց Նիկոլ Փաշինյանը, իսկ եթե հղպարտությունը իրենք էլ են հղպարտել։ Բայց Նիկոլ Փաշինյանը կյանքով մեկ կապ չունի ազատագրության հետ, բանակետ էս մարդը գեներալի կոչում ունի, այսինքն ծնունդով էլ Արցախի Հադրութի շրջանից է։ Շատ մարդ բան կոչումներ ուներ, կամ չգիտեմ, Արցախից էր, կամ Հայաստանի այլ մարզերից էր, վաստակ ուներ, ես ուներ, ես ուներ։ Այսօր գնում ես ասում ես, մարդի կան, ձայները դուրս չի գալիս, որ բարձր պաշտոնների են եղել։ Մի հատ էլ հարց են տալիս, ասում են, բայց ինչ եք մեզ գալիս հարց տալիս, սրբ, դուք եք եղել պաշտոնների տասնյակ տարիներ, դուք եք երկիր բան արել, չգիտեմ, զարգացրել ճակերտներում, դիրքեր եք զբաղեցրել, այսօր ձեզ հարց են տալիս, ասում եք, հա, շենքեր եք կառուցել, այսօր ձեզ հարց են տալիս, գնացեք բաների։ Տեսեք, պարոն Արտյոմ, վերադառնանք էլի ընդդիմությանը, որտեղ սրանք փոխկապակցված խնդիրներ են։ Մի կողմից մենք հիշում ենք 2021-ի ընտրությունները, երբ ընդդիմադիր ուժերը գնում են քաղաքացիների մոտ, ասում են, սրանք դավաճաններ են, ծախում են, չէ, այդ լոզունգը կար, առանց Թուրք Նիկոլի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։ Հիմա քաղաքացին
մոլորված չի մոլորված, ինչ որ ձև ընտրել է Նիկոլ Փաշինյանի 2021-ին, եւ տեսնում է Նիկոլ Փաշինյանի դավաճան հայտարարողները իր հետ, օրինակ Արմեն Գևորգյանը, գնում են ճամփորդությունների իր թիմակիցի դավաճանական թիմի հետ, իրենց բնորոշմամբ. Իշխան Զաքարյանը գնում դառնում է հանդիմադիր. Այո, հանդիմադիր իշխան։ Մի անգամից դառնում է իշխանության քվեարկությունների, կարծեմ մինչև հունվարեր է տվյալը, 70%-ը իշխանության նախիկ։ Լավ, հիմա քաղաքացին, որը ընտրել է Նիկոլ Փաշինյանին, ինքը ավելի ճիշտ չի, քան այդ մարդիկ։ Գիտեք, որոնք այդ դավաճանի լոզունգի տակ գնացին պարլամենտ ու դարձան գործընկեր դավաճան, որ ուզում ես ասել բոլորն էլ ճիշտ են։ Այո։ Ցավոք սրտի։ Որն է իրականությունը գունային պատկերացմամբ։ Նախ այն ռետորաբանությունը, որ կիրառվում էր ժամանակին, չէ՞, չի կարող անդդ կիրառվել։ Այսինքն հիմա ասել անդդ դավաճան, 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 դա ոչ թե ինչ-որ առավելություն, դու հակառակը հոգնածնում ես։ Ասել, որ չենք ասել, հերքել սեփական ասասները, գնահատականները, հա, որը հնչեցրել ես, չգիտեմ, բանաներ, դա առավել եւս անընդունելի։ Իմ խորին համոզում եմ, Հայաստանում փոփոխությունների կարելի է հասնել բացառապես մի դեպքում։ Եթե կլինի մեկը կամ մի քաղաքական ուժ, կամ քաղաքական ուժերի մի խումբ, որը իր մեջ համարձակություն կվերցնի, լավին լավ ասելու, վատին վատ ասելու, որը կգա ոչ թե ուրեմն բանը այդ բևեռացումը, հա, ատելությունը ավելի խորացնելու, կլինի ուրեմն ինչքան էլ իշխանությունը այդ հիմնադիրը ատելության, ընդդիմություն չպետք է խորացնի, այլ կգա համերաշխության լոզունգով, համերաշխության քայլերով։ Այնինչ ես մեկի չի պետք է վախենանք ասել, եթե այս իշխանությունը մի նախկին պաշտոնյայի թալանչի վզից բռնում, օրինակ, միտեղ մի քանի հեկտար, անտարդ, չգիտեմ, կանաչ տարածքա հետ բերում կամ թալանացագրպաների դատարկում, ասենք վատը։ Ես կարամ ասեմ դա վատը, եթե ես ասեմ, ուրեմն ես ինձ կհերքեմ, ես ասում եմ լավ են անում։ Ուղղակի հասկանում ենք, որ սրանք էլ ինչ անում են, այսինքն անում են քաղաքական մոտիվներով։ Սրան պետք է անում են, նրան պետք է չեն անում, այդ ճշտի խառում են նաև բանը, սխալը, այսինքն մեկի պետք գլխին պետք է սարկում են, մյուսին ուրեմն աչք են փակում։ Բայց նույնիսկ եթե այն լավը լինում, պետք չի վախենալ ասել, էսի լավ են անում, ճիշտ են անում։ Բա ամեն իշխանություն, որ գա, պետք է ինչ-որ մի լավ բան անի, չէ՞, որտեղ վատն են շատ անում, լավն էլ պետք է անեն։ Պետք է գալ ոչ թե ասել, որ չգիտեմ, ինչ անում են, այ տեսեք ուրեմն սենց, այ տեսեք ամենի մեջ դավաճություն վատը։ Պետք է գալ ասել, ես լավ եմ, վատա, ժողովուրդ։ Ինչքան մարդ պատերազմից հետո, երբ որ գնացել ընտրել է Նիկոլ Փաշինյանին, այսօր ատում են այդ մարդուն։ Բայց այդ մարդիկ հետ են եկել, չէ՞։ Հիմա վերցնել ասել, այ ով որ Նիկոլին է ընտրել, ուրեմն այսպիսին, ով որ Նիկոլին է ինչ-որ վիրավորական, ճիշտ է, սխալա։ Այո, կա մի խումբ, որը որ սրբացնում, որը որ ամենա վատ, ուրեմն վիրավորանքներն ու մեղադրանքներն է հնչեցնում ընդդիմության կամ Նիկոլին քննադատողին, այդ մարդկանց կարելի է ինչ-որ անուն տալ, բայց ես երբեք չեմ ասել, մեր քաղաքական ուժը երբեք չեն, որ Նիկոլին ընտրելա, ուրեմն, չգիտեմ, էսա են։ Հետ է կան, չէ, այսինքն մարդիկ տեսան, հիասթափվեցին։ Իսկ ի՞նչ արել, ի՞նչ են անում ընդդիմադիր ուժերը, հա, որպեսզի միանգամից այդ բանը, վստահությունը վաստակեն, կամ վաստակեն, որպեսզի մարդիկ գան միանան ընդդիմությանը։ Պետք է հասկանալ, որ ինչքան էլ որ մենք կորցնում ենք վատանում, բայց ես է իրականությունը, ու այդ իրականությանը շատ այնքան են կորցնելու, այնքան ամեն ինչ վատանալ, մինչև կպայթի։ Հասկանալի է։ Լուծում տեսնում եք առաջիկայում, թե ոչ։ Լուծում, ինչի լուծում, որ մի հատ դա լասեք կարող է իրավիճակից ելնել։ Իրավիճակի լուծումը, ասում եմ, ես իրավիճակի լուծում չեմ տեսնում, իրավիճակի հնարավոր ելքն եմ տեսնում։ Ահա։ Կլինի պայթուն, կկործնենք։ Քանի տարի է սպասում ենք այդ։ Կկործնենք, ինչի՞ է պայթունը անդադար լինի։ Ներքաղաքական։ Մենք ինչ ենք սպասում, չէ՞, ներքաղաքականի մասին չի։ Երկրի մասին է, մենք ինչ ենք մտածում, որ ամեն ինչ պետք է ասենք մի անգամից մի օրում վերջանա։ Հիմա ոնց է, չէ՞, անդադար ինչ-որ բաներ տալիս ենք, անդադար զոհեր է լինում, անդադար թանկացումներ է լինում, չէ՞։ Հիմա անդադար թանկանում է։ Դա էլ է, չէ՞, բան։ Այդ պայթունի նախերգանքներն են, գործոններն են։
Կլինի այդ պայթյունը մարդիկ կիաս թափեն դուրս կգան փողոց, թե ժամանակ արդեն ինչպիսի ընդդիմություն կլինի, ով կվերցնի, ես ընդդիմությունը կլինի, չի լինի իշխանություն, այդ ժամանակ բարձ կլինի, բայց ամեն դեպքում լավ բան այդ պայթյունից հետո շատ ավելի վատ վիճակում ենք հայտնվել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Հայրենիք կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանի հետ, տեսություն կանեք։